Սիրելի հայրենակիցներ, գիտեք Ստրասբուրգում ավարտվեց Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի գարնանային նստաշրջանը, որի ընթացքում հայկական պատվիրակության համար կրկին առաջնահերթություն էր հայ ռազմագերիների խնդրի բարձրաձայնումը, նրանց վերադարձի խնդիրների հանրայնացումը և միջազգային ճնշման կոնսոլիդացումը ընդդեմ Ադրբեջանի, որպեսզի Ադրբեջանը ետ վերադարձնի հայ ռազմագերիներին։ Երկար տարված աշխատանքի արդյունքում կարող եմ ասել, որ հաջողվեց կազմակերպել քննարկում և քննարկման ժամանակ ակնհայտ դարձավ, որ հայ ռազմագերիների խնդիրը ոչ միայն հայ պատվիրակների, Հայաստանի Հանրապետության խնդիրն է, այլ ամբողջ եվրոպական տարածքի։ Եվրոպացի պատվիրակները հերթով իրենց աջակցության խոսքն էին ասում և հիմնավորում, թե ինչու Ադրբեջանը անմիջապես պետք է վերադարձնի հայ ռազմագերիներին։ Որից հետո նաև կրկին երկար ջանքերի արդյունքում մոնիտորինգի հանձնաժողովը, որը Եվրոպայի խորհրդի ամենակարևոր հանձնաժողովներից մեկն է, ընդունեց հայտարարություն, որով կոչ է անում Ադրբեջանին անմիջապես անհապաղ վերադարձնել հայ ռազմագերիներին։ Հարց է առաջանում, այս քննարկումից, այս հայտարարությունից հետո կվերադարձնի Ադրբեջանը հայ ռազմագերիներին, թե ոչ։ Բնականաբար պետք չէ լինել միամիտ և կարծել, որ միայն Եվրոպայի խորհրդի մի քննարկումով կամ մի հայտարարությամբ խնդիրը արագ կարող է լուծվել։ Բայց մի բան ակնհայտ է, որ պետք է շարունակել մեր ջանքերը, մեր գիտելիքը, մեր փորձը, մեր միջազգային կապերը, մեր միջազգային հարթակներում տարբեր ժամանակներում ձեռք բերված ընկերներին կոնսոլիդացնել և ճնշում գործադրել Ադրբեջանի Հանրապետության նկատմամբ, որպեսզի հայ ռազմագերիների խնդիրը լուծվի։ Ադրբեջանական բանտերում հայ ռազմագերիներ չպետք է մնան։ Հաջորդ խնդիրը, որը շատ մեծ արձագանք է տվել, դա Իլհամ Ալիևի կողմից Ադրբեջանում բացված այդ ռազմավարի տխրաարչակ խայտառակ փուրակի հարցներ, որ եվրոպական ամբողջ տարածքում արժանացավ միանշանակ դատապարտման։ Եվ կարող եմ ասել, որ նաև մեր ջանքերի շնորհիվ Ադրբեջանի ղեկավարությունը ի ցույց դրվեց որպես ճշնամական, հայատյաց, արմենաֆոբ ղեկավարություն։ Եվ մնացած մյուս իրենց հայտարարությունները, որ մենք ուզում ենք խաղաղություն լինի, որ պատերազմն ավարտված է, պետք է խաղաղ ապրել, նաև ջախջախվեցին հաջորդաբար մեր կողմից բերված փաստարկներով, Զանգեզուրի վերաբերյալ արված Իլհամ Ալիևի հայտարարություններով և այդ տխրաարչակ խայտառակ բուրակի մասին տեղեկատվությունը փոխանակելով։ Եվ կարող եմ ասել, որ նաև այս ուղղությամբ է աշխատանք տարում, որ այդ խայտառակությունը, այդ ֆաշիստական ռազմավարի բուրակը փակվի։ Շնորհակալ եմ, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ շաբաթ։